Ես Սամվել Լաչիկյանն եմ, Գեհանը Կարիչ։ Ես ծնվել եմ Լեինականում, մայրս պատմել է, որ ես փոքր ժամանակվանից միշտ նկարել եմ։ Ես ինժեներ եմ եղել, աշխատել եմ ինժեներ, ավագ ինժեներ, բյուրոյի պետ, բայց 27 տարեկան հասակում որոշեցի փոխել մասնագիտությունը, սկսեցի նկարել, բայց այդ նկարության մեջ ոչ թե միայն այն ազատ նկարչությունն է եղել, այլ նկարչության եւ ճշգրիտ գիտության միասնությունը։ Գիտությունը եւ արվեստը խառնելով, կարծես ինձ համար փորձարարական լաբորատորիա է։ Ես փորձել եմ, տեսնել, կարող եմ այդ նատյուրմորտը նկարել։ Իմ առաջին իսկ նկարը ցուցադրվեց Մոսկվայում ջրանկարի համամիութենական ցուցահանդեսում եւ մեծ արձագանք ստացավ։ Մի անգամ պատահական հենց մտա Գեղարվեստա-թատերական ինստիտուտ, որպեսզի վերցնեմ երաշխավորագրեր նկարիչների միության անդամ դառնալու համար։ Եվ նկարները տեսնելով ու իմանալով, որ ես չեմ ավարտել բարձրագույն կրթություն չունեմ, իրենք առաջարկեցին դիպլոմ։ Ես նստել եմ 3-րդ եւ 4-րդ կուրս, 5-րդ կուրսն չեմ նստել, միանգամից դիպլոմ եմ պաշտպանել։ Նախքան երկրաշարժը ինձ նշանակել էին նկարչական դպրոցի տնօրեն։ Երկրաշարժից հետո ես 5 տարի չեմ նկարել։ 93 թվականին արդեն սկսեցի հյուրաներկով աշխատել, որովհետև ջրաներկը ավելի թեթև, ավելի քնքուշ նյութ է, իսկ երկրաշարժից հետո արդեն հոգեվիճակային լուսին էր, որ ավելի պինդ նյութի, կոպիտ նյութի կարիք զգացի։ Գորգերին, որ շատ անդրադարձա, գորգերը դարձրեցի կերպարներ, ստեղծեցի գորգերով ասպետը, կին, Գյուրի, Տիրամայրը, 95 թվականին տեղափոխվեցի Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու շարունակեցի այդ գորգաշարը։ Հոգեբանական իրավիճակից ելնելով, անդրադարձա մեր հայ մանրանկարչությանը, պարզապես օգտվեցի այն ժառանգությունից, ինչը մենք ստացել ենք, եւ այդ նկարների հիման վրա ես իմ տեսակետը արտահայտեցի ու բավականին հետաքրքիր շարք էր։ Հայաստանյան շրջանում զբաղվում էին նաև գրքերի նկարազարդումով, արել եմ նաև 3 որմնանկար քաղաքում, նորակառույց մանկապարտեզների մեջ։ Այդ թվականներին ես նաև նկարիչների միության նախագահն էի։ Ես օգնել եմ շատ-շատերին և տների հարցում, և արվեստանոցների հարցում, և գնումների հարցում։Ես փորձեցի իմ ուժերը մոդելավորման մեջ ոսկերչության եւ հասա այն աստիճանի, որ տղայիս հետ մեկտեղ ոսկերչական հետաքրքիր մի հատ բիզնես դրեցինք ու արվեստը տեղափոխեցի ոսկերչության մեջ։ Նկարում եմ, դասավանդում եմ Բանջան հիմնադրամի Վարդուի արվեստի դպրոցում եւ գոնե այդ մի 2 օրը դուրս գալով ես երեխաների հետ շփվելով բավականություն եմ ստանում ու ինչ կարող եմ իրենց տալիս եմ։ Արվեստը գեղեցկության, մաքրության արտացոլումն է։ Արվեստը ամեն ինչ, ինչ անում ես մաքրությամբ։ Կուզենայի, որ Հայաստանի ցանկացած քաղաքացի սիրեր իր երկիրը։